Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք եւ այսօր ես ուղիղ եթեր եմ մտել մեր երեք սկսած խոսակցությունը շարունակելու համար, որովհետեւ հիմա այս մեկ ամսվա ընթացքում մենք շատ ենք անդադ հաղորդակցվել ենք հիմնականում կորոնավիրուսի առնչությամբ եւ կապակցությամբ, բայց վերջին շրջանի իրադարձությունները ցույց տվեցին, որ քաղաքական եւ գաղափարական խոսակցությունը պետք չի թերագնահատել եւ ես քանի որ հույս ունեմ, որ փուլ վերադառնալու ենք բնականon կյանքի, հույս ունեմ նաեւ փուլ վերականգնենք մեր քաղաքական երկխոսությունը քաղաքական օրակարգի մասին։ Երեք ես կարճ ներկայացրի այն մոդելը, որը բխում է այսպես ասած պայմանականորեն ասենք մաֆիոզ մտածողության բաներից, դրսևորումներից եւ խոսեցի, որ հիմա Հայաստանում տեղի ունենում այսպես ասած ճակերտավոր մեծ հիասթափություն։ Բայց ես նաեւ ուզում եմ, որ մենք մոդելավորենք այդ մեծ հիասթափությունը, ճակերտավոր եւ պայմանական եւ դուրս բերենք մեր հանրության այն շերտերին, խոսենք մեր հանրության այն շերտերի մասին, ովքեր հիասթափվելու կամ հետ հեղափոխական այս շրջանում հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունեն եւ փորձենք հասկանալ թե ինչքանով է լեգիտիմ այդ հիասթափությունը եւ ինչքանով պետքա մեզ հուզի ընդհանրապես այդ հիասթափությունը, որովհետեւ այստեղ կան հատվածներ, որոնք պետքա մեզ հուզեն գուցե եւ կան հատվածներ, որոնք մեզ ընդհանրապես իմ կարծիքով չպետք է հուզեն։ Հիմա սկսեմ ուղղակի հերթականությունը պայմանական համարեք կամ ակնհայտ դեպքերից պակաս ակնհայտ դեպքեր։ Հիմա ովքեր Հայաստանի Հանրապետությունում եթեղափոխական 2 տարվա ընթացքում հիասթափվելու պատճառ ունեն։ Առաջին խումբը դա նախորդ իշխանության ներկայացուցիչներն են, որովհետև եթե մենք մի հատ հետ գնանք եւ ընդհանուր նրանց դիրքորոշումը եւ ասելիքը ձևակերպենք, հետեւյալները սկսած 2018 թվականի մայիս ամսվանից նրանց ներքին ասացի ենթատեքստը այն է, որ այս բանը, այսպես ասած այս խնջույքը հեղափոխական շուտով կավարտվի եւ ամեն ինչ կվերադառնա իր նախկին տեղը։ Եվ նրանք էլի մեր երբեմնի մեր անդիմության նման անցել են թեժ աշուն, թեժ գարուն, թեժ ձմեռ տրամաբանության մեջ, բայց ինչպես եւ նրանց հիմնական ասելիքը եղել այն, հեսա մի ամսից, 2 ամսից ամեն ինչ իրենց տրամաբանությամբ լավ է լինելու բայց ինչպես տեսնում եք 2 տարին լրացել է եւ հորիզոնում չի երևում որևէ բան, որ կարող է արդարացնել նրանց հույսերը եւ ուրեմն հիասթափության պատճառներ առաջինը իդ հեղափոխական վերջին 2 տարուց ունեն նախկին իշխանության ներկայացուցիչները։ Հաջորդ խումբը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի, դա նախկին իշխանության ենթակառուցվածքի մեջ ներգրաված մարդիկ են։ Ովքեր են այդ մարդիկ։ Օրինակ Հայաստանում կար, այսինքն այդ նախկին իշխանության պլանները սպասարկող բազմաթիվ մարդիկ կային, այդ մարդիկ այսօր էլ կան, որոնք չեն երևում։ Առաջին հայացքից նրանք հանդես են գալիս որպես օբյեկտիվ գնահատականներ տվող, ասենք կա այսպես ասած փորձագետների խումբ, ովքեր ժամանակ առ ժամանակ որպես անկախ փորձագետ հարցազրույց են տալիս, գնահատականներ են տալիս, ներկայացնում են, բայց իրականում նրանք իշխանության հետ աշխատող մարդիկ են, կային իշխանության PR-ով եւ ռազմավարական ծրագրերով զբաղվող խումբ։ Ու նրանց մի մասին հանրությունը գիտի որպես Facebook-յան ակտիվ օգտատեր կամ հասարակական ակտիվիստ, որովհետեւ ասենք Սերժ Սարգսյանը պիտի իշխանությունը վերարտադրվեր, հետո արդեն պիտի պատրաստվեր, ենթադրում եմ նրա ժառանգորդի խնդիրը, ընտանիքի անդամներից որևէ մեկի
տակ, այսպես ասած, իշխանության ժառանգման համակարգ ստեղծելու խնդիրը, չասեմ անունը չտամ, բոլորդ էլ համոզված եմ գիտեք ում մասին է խոսքը, եւ այս տրամաբանությունը սպասարկելու համար առաջիկա հնգամյա, նույնիսկ տասնամյա ծրագիր է եղել մշակված եւ այս ենթակառուցվածքի մեջ ներգրավել են բավականին երիտասարդ, գիտելիքներ ունեցող, կրթություն ունեցող երիտասարդություն, որոնք առաջիկա 5 տարվա, 10 տարվա պլաններ են ունեցել եւ իշխանությունը ժառանգելու պլաններ են ունեցել։ Հիմա հեղափոխության արդյունքում այս ամեն ինչը փլուզվել է։ Հաջորդ խումբը, որոնք հիասթափվելու լեգիտիմ պատճառներ ունեն, ահա այս խումբն է։ Փաստորեն ենթադրենք աներփեսա օպերացիան, որը առաջիկա 10 տարվա համար շատերին պետք է ապահովեր աշխատանք, եկամուտներ, անելիք, հեռանկար, փլուզվել է եւ մարդկանց առաջիկա 10 տարվա անելիքը հետը փլուզվել է։ Հաջորդ խումբը 3 անդրադարձա, որին եթե հեղափոխական 2 տարիները միանշանակ վերել են հիասթափության, դա կրիմինալն է ոչ թե ընդհանրապես, այլ մերձ քաղաքական կրիմինալը։ Դրանք են մարդիկ են, ովքեր իշխանությանը ամենատարբեր առիթներով, ընտրություններ, քննադատներին ճնշել, զսպել, քաղաքական, այսպես ասած, պտուտակները ձգել, ծառայություններ են մատուցել եւ դրա դիմաց ստացել են որոշակի արտոնություններ։ Հիմա 2 տարի իշխանությունը ոչ միայն նրանց ծառայությունների կարիքը չունի, այլև ընդհանրապես այսօր կրիմինալ երևույթների դեմ պայքարում է անընդհատ նեղացնելով այն դաշտը, որտեղ կրիմինալ երևույթները կարող են ընդհանրապես ինչ-որ դրսևորում ունենալ։ Բնականաբար սա իր հետ բերում է հիասթափություն, որովհետև այդ մարդիկ էլ առաջիկա 10 տարիների, եթե ոչ ավելի համար, իրենց պլանները կառուցել են, որ իրանք պետքա, այսպես ասած, մերձ իշխանական կրիմինալի դերում սպասարկեն այդ ողջ օրակարգը։ Նրանք բնականաբար այսօր նույնպես հիասթափվելու պատճառ ունեն, որովհետև մի մասը ուղղակի լքել է Հայաստանը, մի մասը հետախուզման մեջ է, մի մասը թաքնված է եւ մի մասը զգում է, որ հեսա ուր որա կգտնեն իրենց։ Հաջորդ խումբը, որտեղ հիասթափություն գեներացնելու իրական պատճառ ունի, դրանք երեք էլի ասցի կոռուպցիոներներն են, ովքեր մտածում են, որ հեսա 1-2 ամիս լավ մի տարի, լավ տարի ու կես այս բանը աղմուկ աղաղակը կանցնի եւ պետական կառավարման համակարգը, որը գոյություն է ունեցել երկար տարիներ, նորից կվերականգնվի տենց 1000 դրամով, 2000 դրամով կոռուպցիոն բաները, հոսքերը կվերականգնվեն։ Բայց դա չի վերականգնվում։ Սա չի նշանակում, որ կաշառք վերցնողներ չկան, բայց խնդրեմն այն է, որ այդ կաշառք վերցնողներին բռնում են։ Եվ սա բնականաբար կոռուպցիոն համակարգի համար այդքան էլ ընդունելի չի, որովհետև կաշառք վերցնողը կոռուպցիոները պետք է վստահ լինի, որ իրեն չեն բռնի։ Հիմա մարդիկ կաշառք են վերցնում իրենց անձնական պատասխանատվությամբ, որովհետև կոռուպցիոն համակարգը գյոզալ գոյություն չունի այլևս եւ բնականաբար նրանք իրենց հերթին, իրենց ընտանիքի կամ իրենց միջավայրի բարեկեցությունը բան արել, տուժել է եւ նրանք հիասթափվելու շատ կոնկրետ պատճառներ ունեն։ Հաջորդ խոշոր խումբը, որոնք հիասթափվելու շատ կոնկրետ պատճառներ ունեն, քաղաքական ուժերն են։ Ընդ որում քաղաքական ուժերին ես բաժանել եմ 2 մասի։ Առաջին այն քաղաքական ուժերը, ովքեր նախկին իշխանության հետ գծել էին ապագա 10 տարվա իրենց համատեղ անելիքներ։ Ընդ որում հասկանալի է, որ տվյալ դեպքում ես իշխող քաղաքական ուժին նկատի չունեմ, այլ նկատի ունեմ իշխող քաղաքական ուժին սպասարկող։ Ընդ որում ոմանք պիտի սպասարկեին կառուցողական ընդդիմության դերում, ոմանք ոչ այդքան կառուցողական ընդդիմության դերում, բայց դա ընդհանուր մի պլան էր, որ ամեն մեկը իր դերակատարումը պիտի ունենար։ Հիմա այս քաղաքական սեգմենտի համար նույնպես առաջիկա 10 տարվա պլանները փլուզվել են հեղափոխության արդյունքում եւ այն բանի պատճառով, որ հեղափոխությունից հետո էլ
հեղափոխությունից 2 տարի անց դեռևս ամեն ինչ գնում է այն իմաստով, որ կառուցված պլանները ոչ միայն փլուզվել են, այլև դրանք ընդհանրապես անիմաստ եւ անհեթեթ են դարձել։ Բայց կա քաղաքական ուժերի ինձ համար հարգելի ընդդիմադիր քաղաքական ուժերի մի հատված, որը նույնպես հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի։ Ինչն է այդ պատճառը։ Այդ պատճառը հետեւյալն է, այդ քաղաքական ուժերը երկար տարիներ հետեւականորեն զարգացրել են մի ասելիք, բայց հեղափոխության արդյունքում պարզվել է, որ այդ ասելիքը իրականում, այսինքն իրականության մեջ այդ ասելիքը չի արդարացել։ Իրականության մեջ, եթե շատ կոպիտ ձևակերպեմ կամ կոպիտ չձևակերպեմ որևէ մեկին բան չանելու համար, ես որովհետև ընդ որում ինչ որ ասում եմ, ես խնդրում եմ չընկալել ոչ որպես քննադատություն, ոչ որպես ես ուղղակի սա զրույց է, որպեսզի մենք բոլորս լավ հասկանանք ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի ազդակները, process-ները ճիշտ ընկալենք եւ ճիշտ դիրքավորվենք այդ process-ների նկատմամբ։ Հիմական երկար տարիներ ընդդիմադիր գործունեություն ծավալած շատ հարգելի քաղաքական ուժեր, ովքեր մի ասելիք են ձևակերպել, մենք այդ քաղաքական ուժերի հետ ինքս մի X պահից իմ անհամաձայնությունը ֆիքսել եմ եւ մենք գնացել ենք տարբեր ճանապարհներով։ Եվ հիմա եկել է տեղի ունեցել հեղափոխությունը, մինչդեռ այդ ուժերը երկար տարիներ պնդում էին, որ այն ինչ որ մենք ենք ասում, դա անհեթեթություն է, անիմաստ է, պրոյեկտ է եւ այլն, բայց փաստ հեղափոխությունը տեղի է ունեցել։ Եվ այն ուժերը, ովքեր երկար տարիներ հակառակ տրամաբանություն էին առաջարկում, իրենց ասելիքը ըստ էության զրկվել են քաղաքական ասելիքից եւ նրանք նույնպես լեգիտիմ պատճառ ունեն հիասթափության։ Այսքանը մեկնաբանում ես պայդրությամբ։ Հաջորդ խումբը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի, դրանք արևմտամետներն են, ովքեր ըստ ամենայնի կամ հավատացել են, կամ հույս են ունեցել, կամ վստահություն են ներշնչել, վստահություն են տածել հայտնի շրջանակների ասացի նկատմամբ, ովքեր հավաստիացրել են, թե ահա Հայաստանում հեղափոխություն են արել արևմտամետ ուժերը եւ արևմտամետ ուժերը, ովքեր Հայաստանում ենթադրում են, որ կան եւ հայտնի է որ կան, նրանք մտածել են, որ ինչ լավ է, հեսա մերոնք արևմտամետները եկան իշխանության։ Հետո ժամանակի ընթացքում նրանք հասկացել են, որ իրականում արևմտամետ ուժ Հայաստանի Հանրապետությունում իշխանության չի եկել։ Եվ այս թեման ես հեղափոխության շրջանում եմ անդրադարձել, ընթացքում եմ անդրադարձել, հետո եմ անդրադարձել մի նախորդ շաբաթ, թե 10 օր առաջ ունեցած հարց ու պատասխանի ժամանակ եմ անդրադառնում մանրամասներին, դետալներին չեմ ուզում անդրադառնալ, բայց ուզում եմ ասել, որ արևմտամետները, այո, հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունեն։ Հաջորդ խումբը, ովքեր էլի հիասթափվել են, ռուսամետներն են, որովհետև նրանք երկու վարկած ունեն, կամ մտածում էին, որ Ռուսաստանը իր լծակնելով թույլ չի տա մեր իշխանության գոյությունը Հայաստանում, ինչու են այդպես մտածում, չգիտեմ, կամ երկրորդ տարբերակը, որ Հայաստանի իշխանությունը այնքան մարիոնետային կդառնա, որ ստիպված կլինի դաշտ բացել եւ զիջել եւ կիսել իշխանությունը ռուսամետների հետ։ Ընդ որում արևմտամետների պարագայում նույնպես այս երևույթը կար, բայց նրանք հիմա էլ են հիասթափված, որովհետև հասկանում են, որ իրենց ընկալած սցենարից ոչ մեկը չի գործում եւ ոնց որ թե չէ գործելու, եւ հետեւաբար նրանք նույնպես հիասթափվելու շատ պատճառներ ունեն։ Հաջորդ խումբը, որը հիասթափվելու պատճառ ունի, դա օլիգարխիան է կամ նախկին օլիգարխիան, որը զրկվել է շատ կոնկրետ արտոնություններից։ Օրինակ, ինչ արտոնությունից է զրկվել, ես չեմ ուզում շատ խորանամ քաղաքական բովանդակության մեջ։ Օրինակ, հիմա այն մարդիկ, ովքեր հեղափոխությունից առաջ երթևեկում էին ավտոշարասյուններով, սրանից բխող հետևանքներով,
Հիմա չեն երթևեկում ավտոշարասյուններով։ Սա պրիմիտիվ բան է գուցե, հա, ես ինքը քաղաքական լուրջ բովանդակություն չունի, բայց սիմվոլիկ նշանակություն ունի։ Եվ նրանց համար, նրանք էլ սկզբից մտածում են, դե սա հեղափոխության աղմուկ աղաղակ է, Էսա իշխանությունը կսկսի իրենց դիմել տարբեր հարցերով, բայց իշխանությունը չի դիմում այսօր։ Իշխանությունը այսօր մեր մեծահարուստ հայրենակիցներին ոչ մի հարցով չի դիմում։ Միայն մի հարցով է դիմում, ասում է գործունեություն ծավալեք օրինական, վճարեք օրինական հարկերը։ Եվ հետևաբար, երբ որ չի դիմում, կոմպրոմիսների, առևտուրների որևէ անհրաժեշտություն չունի։ Սրա արդյունքում այն արտոնությունները, որից զրկվել են, շարունակում են չգործել։ Եվ նախկին օլիգարխիան, էլի անդրադարձել եմ ինչու եմ ներկա նախկին այս բառերը օգտագործում, էլի հիասթափվելու պատճառ ունի։ Լրատվամիջոցները, ովքեր ըստ էության զրկվել են հուսալի ֆինանսավորման աղբյուրներից, որովհետև իմ նախորդ եթերում արդեն ասել եմ, որ լրատվական դաշտի մի մեծ մասը, եւ այդտեղ ոչ մի գաղտնիք չկա, վերահսկվել է իշխանության կողմից եւ փող է ստացել իշխանությունից, հիմա չի վերահսկվում, փող էլ չի ստանում։ Ընդ որում ես ուզում եմ նկատել, որ երեկոյի իմ ասածից հետո արձագանքներ կան, հայկական ժամանակ թերթը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն ես կարծում եմ, որ շատ լավ առիթ է, որպեսզի հայկական ժամանակ թերթը հանդես գա հաշվետվությամբ եւ իր վերջին հիմնադրման օրից կամ վերահիմնադրման օրից հանրությանը հաշվետվություն տա, որտեղ ես հիմա այդքան վստահ չեմ, թող հաշվետվությունները լինեն, բայց ես կարծում եմ, որ երրորդ հանրապետության պատմության ամենամեծ հարկ վճարող օրաթերթն է եղել հայկական ժամանակ օրաթերթը, համենայն դեպս այն ժամանակաշրջանում, որ ես ներգրաված եմ եղել եւ տեղեկատվություն ունեմ, եւ հետո ոնց է եղել այդ թվերից կպարզեմ, բայց պարզա որ լրատվամիջոցների կյանքը նույնպես առաջիկա 10 տարվա համար պլանավորված է եղել եւ դա փլուզվել է եւ այսօր իշխանությունը չի վերահսկում լրատվամիջոցներին եւ չի էլ վճարում լրատվամիջոցներին, չնայած իմ վարչապետ դառնալու առաջին օրից այս հարցը եղել է մեր օրակարգում, թե մենք ինչպես պետք է անենք, ինչ կառուցակարգեր պետք է ստեղծենք, որպեսզի լրատվամիջոցների ազատության համար ստեղծենք երաշխիքներ եւ այսօր ինչքան գիտեմ ազգային ժողովում կա նախագիծ, որը քննարկվում է, արդեն պիտի քննարկված լինել, բայց կարծում եմ կորոնավիրուսի պատճառով մի քիչ հետաձգվել է, բայց կարծում եմ այստեղ լրատվամիջոցների մի զգալի մասը նույնպես հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի, որովհետև այնտեղ էլ եղել են առնվազն միջնաժամկետ պլաններ եւ երկարաժամկետ գործած համակարգեր, որոնք փլուզվել են։ Իմիջիայլոց ակնհայտորեն լրատվամիջոցների մի շատ մեծ մասը շարունակում է ֆինանսավորվել նախկին իշխանության ներկայացուցիչների կողմից, բայց հիասթափության պատճառն այն է, որ բոլորը հասկանում են, որ այդ իրավիճակը երկար չի տևելու, որովհետև շուտով այդ նախկին իշխանության ներկայացուցիչները ուղղակի փող չեն ունենալու, որ ֆինանսավորեն։ Հետևաբար ինչ է լինելու այդ լրատվամիջոցների հետ։ Սա հարց է, որ լեգիտիմ է եւ մենք պետք է մտածենք, թե ինչ պետք է անենք Հայաստանում ազատ մամուլի զարգացումը եւ խոսքի ազատության զարգացումը խթանելու համար։ Այս հաջորդ կետը մտածում էի այդ մասին պիտի ասեմ, թե չասեմ, բայց քանի որ խոսակցությունը բացվել է, պետք է ասել։ Հաջորդ խավը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառներ ունի, պայմանականորեն ասած հոգևորականությունն է։ Ինչու հիասթափվելու պատճառ ունի հոգևորականությունը ժամանակակից Հայաստանում, որովհետև ինչքան Հայաստանում ինչքան որ ընդգծվում է գաղափարական իշխանության գոյության փաստը, այնքան ավելի ակնհայտ է դառնում Հայաստանում հոգևոր կյանքի սակավությունը, այսպես ասենք։ Այսինքն ինչքան Հայաստանում
կա իշխանություն, որը արժեքներ է փորձում սերմանել Հայաստանի Հանրապետությունում, այդքան ակնհայտ է դառնում, որ հոգևոր կյանքը արժեքների սերմանման եւ գաղափարների սերմանման արդյունքով ունի մեծ բացեր եւ մեծ խնդիրներ։ Եվ հետեւաբար սա հոգևորականության համար առաջացնում է լրջագույն հիասթափություն կամ լրջագույն դիսկոմֆորտներ, որովհետեւ մենք շատ դեպքերում տեսնում ենք ավելի շատ հոգևորականության գործունեության մեջ ավելի շատ քաղաքականություն, երբեմն քաղաքական ինտրիգներ, քան բուն էության մեջ, եկեք սենց ուղիղ ասեմ, Աստվածաշնչից եւ նրա գաղափարախոսությունից բխող գործունեություն։ Ես օրինակ որպես մարդ, որ շատ կարևոր է համարում քրիստոնեական տեսությունը, ես ինձ հարց եմ տալիս այսօրվա մեր հոգևոր կյանքը արդյոք մեզ մոտեցնում է աստվածաշնչյան տեքստին եւ գաղափարախոսությանը, նոր կտակարանին եւ նրա գաղափարախոսությանը, եւ ես վստահ չեմ, որ այդ հարցին կարող եմ դրական պատասխան տալ։ Հիասթափության հաջորդ աղբյուր կարող են լինել եւ այն սփյուռքի մեր շատ սիրելի որոշ կառույցներ։ Ինչու համար, որովհետեւ բավականին երկար ժամանակ սփյուռքի մի շարք կառույցներ իրենք եղել են միջնորդ Հայաստանի կառավարության եւ սփյուռքի միջև խոսակցության։ Այսօր այդ երևույթը տրանսֆորմացվում է, փոխվում է, որովհետև այսօր կառավարությունը հիմա ես նստած, հիմա խոսում եմ ձեզ հետ եւ այստեղ չկա բաժանում։ Ես սփյուռքի հետ եմ խոսում, թե Հայաստանի։ Որովհետև հիմա այս ժամին, ասենք, Հայաստանն է ներգրավված, այսա գիշերը ներգրավված կլինի այս խոսակցությանը սփյուռքը։ Բայց ընդհանուր առմամբ կա կառուցվածքային մի խնդրեմ, որ մենք ինչքան շուտ արձանագրենք այդ խնդրեմը, ավելի ճշգրիտ կլինենք սփյուռքի մեր քաղաքականության մեջ։ Օրինակ 30 տարի առաջ, 30 կամ 40 տարի առաջ սփյուռքի 90%-ը կապված էր այս կամ այն սփյուռքյան կազմակերպության հետ։ Այսինքն ինստիտուցիոնալ կառուցված գոյություն ուներ, ինստիտուցիոնալ կառուցված գոյություններ եւ սփյուռքի մեր հայության 90%-ը այս կամ այն ձևով տեղավորված էր այդ կառուցվածքի մեջ։ Վերջին 40 տարում այս ինչ որտեղ դժբախտաբար այս տրամաբանությունը փոխվել է։ Եվ հիմա հակառակն է, սփյուռքի 10%-ն է այդ սփյուռքյան կազմակերպությունների կառուցվածքային տրամաբանության մեջ, այն 90%-ը դուրս է մնացել այդ կառուցվածքային տրամաբանությունից։ Եվ ինչքան շուտ մենք սա արձանագրենք, այնքան ավելի արդյունավետ կդարձնենք մեր հարաբերությունները սփյուռքի հետ։ Եվ ես հասկանում եմ, որ այսօրվա իրավիճակը ավելի է բարդացնում խնդիրը, որովհետև հեղափոխությունից ի վեր մենք սփյուռքի հետ խոսում ենք ուղիղ, այսինքն սփյուռքի մարդկանց հետ կոնկրետ անհատի քաղաքացու հետ խոսում ենք ուղիղ։ Եվ սա լավ է, սա իր հերթին բերում է նաև խնդիրներ։ Ես չեմ ժխտում այդ խնդիրները։ Ես ասում եմ, ես ընդունում եմ, որ այդտեղ կա խնդիր, բայց ինչքան շուտ մենք այս խնդրեմը արձանագրենք եւ ինչքան շուտ այս խնդրեմը մենք արձանագրենք եւ իրար հետ մտածենք, թե ինչպես լուծենք դա, այնքան բոլորիս համար ավելի լավ։ Հաջորդ հիասթափության աղբյուրը ես պայմանականորեն եկեք, անվանեմ, սենց ընդհանուր ձևակերպում եմ տվել, նյութական ակնկալիքով հեղափոխությանը միացած մարդիկ, որովհետև նրանք հույս ունեին, որ հեղափոխությունից հետո հին ազդեցության գոտիներից վերաձևակերպում տեղի կունենա եւ իրենք կստանան շատ կոնկրետ բաժիններ։ Հիմա ես ասենք նույնիսկ կոնկրետ մարդկանց օրինակներ կան, որ սենց տնով տեղով եկել են X պահի ներգրավել են քայլարշավի մեջ, պրոցեսի մեջ, ամբողջությամբ ներգրավել են, հետո տեղի ունեցել հեղափոխությունը, հետո նրանք տարբեր առաջարկներ են, ուզեցել են աշխատեն X պաշտոնում, Y պաշտոնում, ընդգրկվել իմ քայլը բանի համամասնական ցուցակի մեջ,
օբյեկտիվ ինչ-ինչ պատճառներով մերժում են ստացել եւ դրանից մի շաբաթ անց արդեն հայտնվել են նախորդ իշխանության տանիքի ներքո արդարության պայքարի։ Ես սա չեմ ասում, էլի ասում եմ քննադատելու համար չեմ ասում։ Սա ասում եմ որպես պոտենցիալ հիասթափության աղբյուր, որովհետեւ կա, չէ, այդ հիասթափության բանաձևը կա, բա մենք քայլել ենք, բա ոնց այդ քայլածը ինչ որ կոնկրետ, բա ինչ որ մի հատ բանով սենց նյութական չենք կարողանում փոխապկերպենք, բա դրա փոխարժեքը ինչ էր ի վերջո։ Ես այս հարցին բազմից անդրադարձել եմ եւ կարծում եմ, որ էլի այսօրվա թեման այս նյուանսների մեջ մտնելը չի, այլ մոդելավորելը, այսպես ասած, մեծ հիասթափության գործընթացը։ Հաջորդ էլի կներեք, որ այսքան մանրամասնությամբ բան եմ անում, խորանում եմ, բայց պայմանականորեն հիասթափության հաջորդ սեգմենտը համարում եմ ենթավերնագիր եմ այդպես դրել ընկերներ եւ բարեկամներ, որոնք էլի նույն տրամաբանությամբ, ասենք, ենթադրենք, իրենց երեք նախորդ օրը բաներ ընդամենը պատգամավոր էր, դրանից առաջ լրագրող էր, դրանից առաջ բանտարկյալ էր, այսօր վարչապետ է, իշխանություն է, բայց իրանց կյանքում ոնց որ տենց շատ ինչ որ սենց շոշափելի ոչ մի բան չի փոխվել։ Իհարկե մի տեսակետից սա լավ է թե վատ է, օրինակ իմ տեսակետից լավ է, որովհետև այն իշխանությունը առաջին հերթին, արդյունավետ այն իշխանությունը, որը առաջին հերթին կարողանում է սահմանափակել իր ընկերներին, բարեկամներին եւ մերձավորներին։ Եվ ես կարծում եմ, որ այս առումով նույնպես մենք գործել ենք արդյունավետ բավականին, բայց սա իր հերթին բնականաբար բերել է որոշակի լարվածություններ, որոշակի հիասթափություններ, նաև հաշվի առնելով կողքի ճնշումները, չէ՞ որ հիմա ասում են, դե այն ընկերդ չէ, ինչ արի քեզ մար, այս 2 տարվա մեջ քեզ մար մի բան արած կա, քո բանին, բայց ես հենց այդ մեր քաղաքապարախոսի հետ լավ է, իմ տեսակետից լավ է, որ չի արել այդ ընկերը զուտ որպես ընկեր, որովհետև եթե մենք պիտի անենք այն ինչ որ մեր ընկերների եւ բարեկամների համար հարց, բա այն մնացածը, որ մեր ընկերները եւ բարեկամները չեն, իրանց համար ով եւ ինչպես պետք է անի։ Մոտավորապես այս էր իմ քարտեզը, այսպես ասած, մեծ հիասթափության, եւ ես ուզում եմ ասել, որ ես շատ ուշադիր հետևում եմ սրան, այստեղ կա 1-2 կետ, որը մեզ իրոք պետք է հուզի եւ մենք դրանով պետք է զբաղվենք, մասնավորապես Հայաստանում խոսքի ազատության հիմնահարցերի լուծումը, Հայաստանում սփյուռքի հետ կապված խնդիրների հիմնախնդիրների լուծումը, որը շատ լուրջ օրակարգային հարց է, եկեղեցի պետություն հարաբերությունների հետ կապված խնդիրները, որը շատ կարևոր թեմա է էլի, իսկ այն մնացածների հիասթափությունը կամ պայմանական հիասթափությունը եւ անկեղծ ասած ինձ առանձնապես ոչ հուզում է, ոչ էլ հետաքրքրում է, ես անկեղծ պիտի լինեմ ձեզ հետ եւ երեկվա իմ խոսակցությունը հենց առաջին հերթին դրա մասին էր, որովհետեւ մենք պետք է մեր երկրում ստեղծենք եւ զարգացնենք ինստիտուտներ եւ այդ ինստիտուտները զարգացնելու ճանապարհին մենք լինելու ենք հետեւողական, որովհետեւ այս բոլոր հիասթափությունների աղբյուրները դրանք ընդհանրապես հեղափոխության հաջողության վկայությունն են, եւ եթե սա 2 տարին է դրանում, ես հույս ունեմ, որ կորոնավիրուսից տենց կթեթևանանք, ամփոփելու բան կունենանք, ոչ թե հույս ունեմ, այլ համոզված եմ, ես ուզում եմ հիմա գնահատեմ հեղափոխությունը, այսինքն հեղափոխության արդյունքները արդեն անգնահատելի բարձր են, ինչու՞, որովհետև հեղափոխությունը ունի մի արդյունք, որը անշրջելի է,
Հեղափոխությունը ուրիշ բան որ արած չլինի եւ չանի էլ ընդհանրապես կամ մի բան, որը ամենակարևորն է եւ ամենահզորն է, որ Հայաստանի քաղաքացին, որ 27 տարի այն տրամաբանության մեջ էր, որ ինքը ոչ մի բան չի որոշում, այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը որոշում է ամեն ինչ։ Ինքը դա գիտի, ինքը 27 տարի կամ 20 տարի չէր հավատում դրան, եւ մենք իրար հետ ապացուցեցինք, ցույց տվեցինք, որ ինքը որոշում է ամեն ինչ, եւ ես սա համարում եմ հեղափոխության ամենամեծ եւ ամենակարևոր արդյունքը։ Այն մնացած արդյունքների մասին ես խոսել եմ իմ 100 փաստերի մեջ եւ կխոսեմ նորանոր 100 փաստերի մեջ։ Եվ այս պահին ես ուզում եի ասել, որ այն աղմուկ աղաղակը, որոնց մասին որը տեղի ունենում է, տեղի ունենում է այս շրջանակներում, եւ դա հեղափոխության հաջողության ապացույցն է այդ աղմուկ աղաղակը, որտեղ այո, կոռուպցիոներները պետք է հիասթափվեն, կրիմինալը պետք է հիասթափվի, այո, արևմտամետները պետք է հիասթափվեն, ռուսամետներն էլ պետք է հիասթափվեն, օլիգարխիան էլ պետք է հիասթափվի, այն քաղաքական ուժերը, ովքեր ըստ էության մարդկանց առաջնորդել են սխալ ճանապարհով, նրանք էլ պետք է հիասթափվեն։ Այն լրատվամիջոցները, ովքեր ում համար ընդունելի չի ազատ լրատվամիջոցի կոնցեպտը, նրանք էլ պետք է հիասթափվեն։ Այն մարդիկ, ովքեր նյութական ակնկալիքներ են ունեցել հեղափոխությունից, նրանք էլ պետք է հիասթափվեն։ Այն ընկերները եւ բարեկամները, ովքեր մտածել են, որ ընկերությունը եւ բարեկամությունը պետք է վերածվի կոնկրետ նյութական արժեքների, նրանք նույնպես պետք է հիասթափվեն։ Եվ այսպես կրիմինալը դե նախկին ռեժիմի ներկայացուցիչներին արդեն որևէ բան չի փրկի այդ հիասթափությունից, ինչպես նաեւ մյուսներից։ Իսկ որոշ կետերում մենք պետք է աշխատենք, որպեսզի այդ հիասթափությունն էլ օբյեկտիվ է, այն կետերում, որը պետք է մեզ հուզի, այդտեղ էլ է օբյեկտիվ, եւ ես գոհ եմ այդ հիասթափությունից, բայց այդտեղ մենք ունենք աշխատելու բան, լրատվամիջոցների հետ աշխատելու բան, ապագան կառուցելու, ոնց ենք մենք տեսնում լավ, այս աղմուկ աղաղակից դուրս, ոնց ենք տեսնում, հին համակարգը փլուզվել է, չի լինելու հին համակարգը, եւ հետեւաբար խոսակցություն պետք է լինի նոր համակարգ ձևավորելու վրա, եկեղեցի պետություն հին համակարգը չի լինելու, եւ հետեւաբար մենք պետք է քննարկենք նոր համակարգ կառուցելու վրա մասին, Սփյուռքի հետ հարաբերությունների հին համակարգը չի գործելու, եւ մենք պետք է մտածենք ոնց ենք նոր համակարգ կառուցում, որպեսզի մեր ազգային ներուժը մաքսիմալ ուժեղացնենք։ Էս էի ասում, որպես իլրումն մեր երեկվա խոսակցության։ Այնպես որ ուզում եմ ասել, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է, եւ մենք գնում ենք քայլ-քայլ հետեւողականորեն հեղափոխության գաղափարներ իրագործելու եւ այդ ճանապարհին կոնկրետ ինձ ոչ մի ուժ չի կանգնեցնի, միակ ուժը, որ ինձ կարող է կանգնեցնել Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, որտեղ եթե ժողովրդի թույլտվությունը չկա այս process-ը շարունակել, անիմաստ է ընդհանրապես ամեն ինչ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, դուխով ամենակարևորը, առայժմ